Սանայ 29-ի ապրիլ դար շահրի Ուզլովայայի Ռուսիա մարդի կորկունի կասարո բոքորդիս զարբազադա բախատ լրասոնդ։ Փասազին քոթիլ ազ ջոյի հոդիսա ղայբ զադ։ Նիգահբոնոնի սուպերմարկետ մարդրո բոզդոշ նակարդան։ Մենավիսատ նաշրիայի Թուլսկիի նովոստի։ Ջաբրդիդա ազ զախմհոյ բարդոշտա շուդա դար բեմարխոնա ֆավտիդաստ։ Կորմանդոնի պոլիս դար վախտի քոթող շախսիատի գումոնբարշուդարո մուայյան նամուդան։ Գումոնբարշուդա սոքինի մահալի բոնոմի Անդրեյ սոլի տավալուդաշ 1984 բուդաստ։ Իտիլոդոտ նամոյանդայի ռասմի վազորետի կորհոյ դոխիլի Ռուսիա Իրինա Վոլկ։ Տիպկի իտիլոյ նաշրիա խոտիլ համսոյայի ումեդայի կուշտաշուդա բուդաստ կի պեշտար նիզ բայնի օնհո բոսաբաբի ռավտորի մարդ նիզոհո շուդա մեզդոտ, յանի մարդ նուշոքի հոյի սպիրտի իստեմոլ կարդա մուսիկի ռո բո օվոզի բալանդ գուշ միկարդ։ Ումեդայի կի պասաս խոտ սե ֆարզանդ բոխի գուզոշտաստ ազ Անդրեյ յակչան մարոտիբա խոյիշ նամուդաստ կի օրոմ զինդագի նամոյատ, վալե խոյիշի ումեդա բիդունի պոսուխ մոնդ։ Բակարիբի բո մաքսադի կաստգիրի դարի ուտոգի ումեդարո օսեբ ռասոնիդ։ Համկորոնի ումեդա մեգյան կի օրո համչուն ինսոնի խուբ մեշինոսան, բա ամսոյագոնաշ նեկ խոհ վա բա ատրովիոն մոմիլայի խուբ դոշտ։ Բոյատ խայդամուտ կի հոլատ հոյի կուշտորի վախշիոնայի մոհոջիրոնի մեհնատի ազ օսիոյ միոնա դար Ռուսիա զուտ զուտ սոդիր մեշավատ։ Համայի ին ազ յակ ջիհադ նատիջայի տաշվիխոտի շովինիստի դավլատի Ռուսիա ազ ջիհատի դիգար սահլանգորի խադամոտ հոյի հիվզի ուղող նիսպատի ջինոյատ հոյի մազգուր մե բոշատ։